Entonces Satanás en esa negiequía, en la UNE, 10 millones de dólares, en HHSA, en esa negiequía, así que tú, en esa negiequía, en esa negiequía, en esa negiequía, Zargasım, daha böyle zargasman seçim. Ne diye kal milyonu buracağım. En ara bura başvi hepsi bozuk. Ne bura tam seçim. Bu tane bir zargasım. Ayşin ki genel kentre unatsam 5-9 zarg olur. Ama ne diyor? 60 milyon. Daha bura ve az seçim. Mekna seçim veya çit olmuyor. Yeter marti ki görüşen et bu hayastan için. Dur sanırım. En sonra pesten pesantan acı masin. Miyen ki yere batı. Այսինքն կար աճ, որը դուրս է գալ Հայաստանից։ Սա մեկ։ Երկրորդ մոդելը։ Կա աճ, որը ենթադրենք այդ 300 միլիոնն է։ Եվ մենք ունենք 3 միլիոն բնակչություն։ Այդ 300 միլիոնը բաշխենք մեր 3 միլիոնի վրա։ Այսինքն հաստանանք յուրաքանչյուր մարդու հաշվով, մեկ շնչի հաշվով 100 դոլար կլինի, 1000 դոլար կլինի, ինքը տարեկան աճ ունեցել։ Դա արդեն կլինի հաշվարկված Եվ յուրաքանչյուրը մեզանից դա կզգա։ Այսինքն կզգա կամ ինքը աճել է 100 դոլար կամ 1000 դոլար։ Բաշխեցիք հավասարաչափ բաշխվածություն եմ ասում։ Մենք հարցումների արդյունքներում ունենում ենք հետևյալ պատկերը մոտավոր կամ նաև փորձագիտական խմբեր ունենք հարցումներ են անցկացնում նաև իրենց հարցումները 90%-ը ասում եմ, ես տնտեսական աճ իմ վրա 2015 թվականի ընթացքում չեմ զգացել։ Հետևաբար զգացել եմ մնացած 10%-ը։ Սա կոչվում է անհամաչափ բաշխված աճ։ Եվ այդ անհամաչափ բաշխված աճը դրա համար առաջացնում է այդ խնդիրը։ Կարող ենք մենք այդ 10%-ին, ովքեր իրենց աճ ասածը իրենց վրա զգացել են, կանչել և համոզել մնացած 90-ի համեմատությամբ, որ դու ճիշտ ես։ Բնականաբար 90%-ը կասի դու սխալ ես։ Եվ հետևաբար դառնում է մի հատ պարադոքսալ իրավիճակ։ Կա Gini ինդեքս, կան տարբեր գործակիցներ, որոնք միջոցով բաշխում են այլ եկամուտների բաշխվածությունն է ճիշտ ասած տնտեսության մեջ։ Ինչքան եկամուտների բաշխվածությունը լինում է անհամաչափ, տնտեսական աճը մարդիկ իրենց վրա այդքանում չեն զգում։ Մյուս կողմից, տեսեք, մենք ունենք այդքան աղքատություն։ Աղքատի մասնակցությունը մեր հնայի ստեղծմանը, շատ չնչի։ Եվ հետևաբար նաև հնայի ստեղծվելուց այդ ավելացված արժեքից բաղադրիչ չի կարողանում վերցնի, որ իր բարեկեցության վրա դա զգա։ Կան մի քանի ոլորտներ, որտեղ մենք նայում ենք աշխատավարձերն ամենաբարձրն են։ Հետևաբար ամենաբարձր աշխատավարձերի ոլորտները ամենաշատ են իրենց վրա աճում։ Եվ պետք է նաև դա շահութաբերության ցուցանիշում։ Դեժեք մեր բանկային կամ ֆինանսական ոլորտը համարում է այս առումով ամենաբարձր աշխատավարձեր ստացող ոլորտներից մեկը։ Բայց այս տեսանկյունից անգամ, եթե ամենաբարձր աշխատավարձեր ստացող ոլորտը ֆինանսական ոլորտն է, 2018 թվականի ընթացքում անգամ վերջինը խնդրեմ լինի։ Մի ցուցանիշ միայն նշեմ, 100 միլիարդ դոլար ավելացել են մեր ավանդները, 120 միլիարդով պակասել վարկերը։ Ինչ ա սա նշանակում, սա նշանակում է բանկային համակարգը չի կարողանում վարկ տալ, բայց ներգրավում է ավանդ։ Ինչի ա ներգրավում ավանդ, որ իրա խնդիրները լուծի։ Հետևաբար նա ունի խնդիրներ, որոնք չի կարողանում լուծել վարկեր տալու վարկերից վերադարձրած տոկոսների հաշվին։